Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական բևեռը մտել է այս ընտրապայքարի մեջ մի պարզ ու անբեկանելի նպատակով՝ վերջ տալ այս իշխանությանը եւ վերականգնել մեր արժանապատիվ ազգային պետությունը։ Բայց եկեք մի բան հստակ արձանագրենք։ Մենք չունենք օլիգարխներ, որոնք մութ սենյակներում մեզ փող կտան հետագայում իրենց շահերը թելադրելու համար։ Մենք չունենք նաև դրսի տերեր։ Բևեռի միակ տերը դուք եք։ Ավելին, բևեռը միակ քաղաքական ուժն է, որի ֆինանսավորումը բաց է եւ ամբողջությամբ թափանցիկ։ Մեր ամբողջ քարոզարշավը, մեր ամեն մի քայլն ու խոսքը տեղ է հասնելու բացառապես ձեր աջակցությամբ, ձեր տված հնարավորությամբ։ Հենց դրա համար ենք մենք նախաձեռնել նախընտրական թելեթոն հանգանակությունը։ Բայց սա սովորական հանգանակություն չէ, սա վստահության հանրաքվե է ընտրություններից առաջ։ Եթե դուք որոշել եք հունիսի 7-ին ընտրել բևեռին, ուրեմն միացեք մեզ հենց հիմա։ Մասնակցեք այս թելեթոնին թեկուզ անանուն, թեկուզ ամենափոքր խորհրդանշական գումարով։ Գիտեք ինչու՞։ Որովհետև յուրաքանչյուր փոխանցում մի քվե է մեր համակարգում։ Հայաստանից մասնակցողների թիվը մեզ ցույց է տալու մեր իրական ուժը։ Սա մեր գլխավոր զենքն է ընտրակեղծիքների դեմ։ Երբ մենք ունենանք տասնյակ հազարավոր մասնակիցներ, ոչ ոք չի համարձակվի գողանալ ձեր քվեն։ Սփյուռքի մասնակցությունը ցույց կտա մեր քաղաքական կշիռն աշխարհում։ Մենք կհասկանանք, թե որքան մարդ է պատրաստ թիկունք կանգնել ինքնիշխան Հայաստանին։ Թելեթոնը տեղի կունենա Լոս Անջելեսի ժամանակով մայիսի 8-ին, իսկ Երևանի ժամանակով մայիսի 9-ին, բայց սպասել պետք չէ, հղումն արդեն ակտիվ է։ Մասնակցեք եւ դարձեք այն ուժը, որը կփոխի պատմության ընթացքը։ Աջակցեք բևեռին, թիկունք կանգնեք ազգային ուժին։ Սա սովորական ընտրություն չէ, սա Հայաստանի լինել-չլինելու հարցն է, եւ մենք ընտրում ենք լինելը։